Şuan tam böyle sıra basmış. Bacı pek falan. Bu da yaran mı ne? Niye aynı raf demek? O darma karsane harap etken kan katili. Hamalar ekmek hayastani bana ki şarkı. Gef başkanlar gefek verek. Bak bana gege bakın çoğuk. Adı yeğer bacı ara harayasın. Bu karsane harap eti için hiç mi kalkmak? Aykan beş taline kanadayım. Yef tüm çıtal karsane harap etken bestanı mı? Günazek hayastan da artık mel mi masnekin yef kriyake yef hoblini o orinakan ıntırvat işhanitu. Հայաստանի Հանրապետությունը ընտրել է այս իշխանությանը եւ չի կարող Կանադայի քաղաքացին ինչ որ դժգոհություն ունենալ։ Սիրում եք իշխանությանը, թե չեք սիրում։ Այսինքն ինչպես դուք կարող եք մի բան պահանջել չլինելով այդ երկրի մասնիկը։ Դուք պահպանեք հայապետությունը, ձեր շահերով Կանադա հայության, հայապահպանության մշակույթի ժառանգությունը։ Բայց չեք կարող դուք այսպես անել։ Որովհետև ցավում են, որ ձեր ամբողջ հայրենասիրությունը ուղղվում ասական նպատակներին։ Գնում եք Ռումինիա, ցույց եք անում Ադրբեջանի դեսպանության դիմաց, գալիս եք Հայաստանի Հանրապետության դիմաց, ձեր տղամարդկությունը բռնում է ամբողջ շենքը ներքև կանգնում։ Դա յա հայրենասիրություն, որ Հայաստանի Հանրապետության դեսպանություն ցուցատախտակը ամբողջությամբ կարմրացնում է։ Դա յա հայրենասիրություն։ Այդ դեսպանությունը եղել է 95 թվականից եւ շարունակելու է լինել։ Ինչ մասին ախոս դա։ Ձեր ներկայացումը Արցախը իբր Ադրբեջանի մաս